Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այցելել է Ֆիզուլիի շրջան, ազդարելով Ադրբեջանի հիմնական հատվածը Նախիջևանին կապող երկաթուղու առաջին Հորադիզ Աղբենդ հատվածի շինարարության մեկնարկն, այս մասին այսօր հաղորդել է Ադրբեջանի նախագահի պաշտոնական կայքը։ Երկարատև դադարից հետո Ադրբեջանի և դրա անբաժան մասի Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև երկաթուղային կապ է ապահովելու, ի կատարածելով նաև մեր ռազմավարական, տնտեսական և քաղաքական նպատակները, Ֆիզուլիում հայտարարել է Ալիևը։ Ադրբեջանի ղեկավարի խոսքով նոր կառուցվող երկաթուղին տարածաշրջանի մյուս պետություններին ևս ծառայելու է։ Միաժամանակ կարող է բացվել երկաթուղային ճանապարհը Ռուսաստանից դեպի Հայաստան, բացի այդ Նախիջևանի տարածքով երկաթուղային կապ կհաստատվի Ռուսաստանի և Իրանի միջև, երկաթուղային կապ կլինի նաև Հայաստանի և Իրանի միջև, միմյանց կապեն նաև Ռուսաստանի և Թուրքիայի երկաթուղիները։ Այս ծրագրից տարածաշրջանի պետությունները միայն օգուտ կստանան, հայտարարել է Իլհամ Ալիևը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Միացյալ Նահանգների իշխանություններին մեղադրել է քրդական բանվորական կուսակցության զինյալներին աջակցություն ցուցաբերելու մեջ, այս մասին թուրքական հանրապետության ղեկավարը հայտարարել է այսօր Սևծովի ափին գտնվող Ռիզե քաղաք կատարած այցի ընթացքում։ Միթե դուք չեք կանգնած քրդական բանվորական կուսակցության կամ Սիրիայում գործող ժողովրդական ինքնապաշտպանության ուժերի թիկունքում, դուք եք աջակցում նրանց, եթե մենք պատրաստվում ենք շարունակել համագործակցությունը ՆԱՏՕ-ի շրջանակներում, ապա հարկավոր է անկեղծ մոտեցում որդեգրել, դուք պետք է աջակցեք մեզ, հայտարարում էր Էրդողանը։ Նրա այս հայտարարությունը հնչեց Իրաքի հյուսիսում Թուրքիայի 13 քաղաքացիների մարմինների հայտնաբերման հաջորդ օրը։ Թուրքական իշխանությունները պնդում են, որ հանցագործության հեղինակը քուրդ զինյալներն են։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը ցավակցական հեռագիր է ուղարկել Անկարան, նշելով, որ դատապարտում է կատարված, եթե հաստատվի, որ դրա հեղինակն իրոք քրդական բանվորական կուսակցության զինյալներն են։ Ամերիկյան կողմի ցավակցական այս տեքստը Էրդողանն այսօր անվանել է ծաղեր։ Կիրակի օրը Կատալոնիայում կայացած արտահերթ խորհրդանական ընտրություններում քվեների ավելի քան 99%-ի հաշվարկից հետո հաղթանակ են տոնում Իսպանիայից անջատման կողմնակիցները։ Ընտրությունների նախնական արդյունքների համաձայն անկախական կուսակցություններին հաջողվել է ստանալ Կատալոնիայի երկրամասային խորհրդանի մանդատների կեսից ավելին։ Կատալոնիայի ձախ հանրապետականները նոր գումարման խորհրդանում 33 մանդատ կունենան, 32 պատգամավորից կազմված խմբակցություն կձևավորի ինքնավարության նախկին ղեկավար Կարլես Պուչդեմոն Մոնի միասին հանուն Կատալոնիայի կուսակցությունը։ Կատալոնիայի Իսպանիայից անջատման ընդդիմացող սոցիալիստները երեկ կայացած քվեարկության ընթացքում հարաբերական մեծամասնություն են ստացել, շուրջ 23%, ինչը սակայն նրանց հնարավորություն չի տա Կատալոնիայի խորհրդանում մեծամասնություն ձևավորել։ Ընտրություններից առաջ անկախական կուսակցությունները հուշագիր էին ստորագրել, պարտավորվելով որևէ պարագայում կոալիցիա չկազմել սոցիալիստների հետ։ Անկախականների համոզմամբ առաջիկա ամիսներին Բարսելոնան և Մադրիդը և միության աջակցությամբ պետք է բանակցություններ սկսեն անկախության հանրաքվե անցկացնելու շուրջ։ I would like to send a message to European authorities. Ես ցանկանում եմ ուղերձղել եվրոպացի պաշտոնյաներին, ընտրությունների արդյունքները շատ հստակ են, անկախության կողմնակից կուսակցությունները ստացել են քվեների 50%-ից ավելին։ Կատալոնացի ժողովուրդն արտահայտել է իր մոտեցումը և եկել է ինքնորոշման հանրաքվեի շուրջ բանակցելու պահը։ Ընտրությունների նախնական արդյունքների հրապարակումից անմիջապես հետո հայտարարում էր Կատալոնիայի ձախ հանրապետականների առաջնորդ Պերե Արագոնեսը։ Կիրակի օրը Կոսովոյում կայացած խորհրդանական ընտրություններում հաղթել է նախկին վարչապետ Ալբին Քուրթիի ղեկավարած ինքնորոշում կուսակցությունը, մասնակիորեն ճանաչված պետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով։ Քվեների 87%-ի հաշվարկի համաձայն ինքնորոշումը ստացել է ձայների շուրջ 48%-ը։ Ընդդիմադիր դեմոկրատական կուսակցության օգտին քվեարկել է Կոսովոյի ընտրողների 17%-ն, իսկ իշխող Կոսովոյի դեմոկրատական լիգան երրորդն է քվեների ավելի քան 13%-ով։ Ների արդյունքների հրապարակումից հետո այդ մոտեցումը մեկ անգամ ևս վերահաստատեց կուսակցության առաջնորդ Ալբին Քուրտին։ Մեզ համար Սերբիայի հետ երկխոսությունն առաջնահերթություն չէ։ Կոսովոյում անցկացված սոցիոլոգիական հարցումները վկայում են, որ այս հարցն իր կարևորությամբ 6-րդ կամ 7-րդ տեղում է։ Մեզ հենց նման մոտեցում արտահայտած քաղաքացիներն են ընտրել, ուստի ականջալուր կլինենք նրանց պահանջին։ Մեզ համար առաջնահերթություն են լինելու արդարության հաստատումն ու աշխատատեղերի ստեղծումը։
Կիրակի օրը կյանքի 90-րդ տարում մահացել է Արգենտինայի նախկին նախագահ Կարլոս Մենեմը։ Նա երկիրը ղեկավարել է ուղիղ 10 տարի, 1989-ից 99 թվականներին։ Նրա նախագահությունն աչքի ընկավ պետական սեփականության մասնավորեցման լայնամասշտաբ ծրագրի իրականացմամբ, ինչպես նաև միջազգային ասպարեզում Արգենտինայի դերակատարության մեծացմամբ։ Մենեմի իշխանության տարիներին արգենտինացի զինվորականներն առաջին անգամ երկրի պատմության մեջ մասնակցել են միջազգային խաղաղապահ գործողություններին, մեկնելով Բոսնիա և Քուվեյթ։ Մենեմի իշխանության տարիներին Արգենտինայում մի շարք աղմուկալի կոռուպցիոն սկանդալներ ծագեցին, մասնավորաբար Խորվացիային և Էկվադորին սպառազինության անօրինական մատակարարումների առթիվ։ Մենեմը օտարերկրյա առաջին ղեկավարներից էր, որ պաշտոնական այցով ժամանեց Հայաստան։ 1998 թվականի ամռանը կայացած այցի ընթացքում Մենեմին Երևանի պատվավոր քաղաքացու կոչում էր շնորվել։